Այս մարտիկ Glendale Hill Shin կազմակերպության այն աշխատակիցներն են, ովքեր 2012 թվականին իրականացրել են Մուշ 2-2 եւ Անի թաղամասի բազմաբնակարան շենքերի շինարարությունը, իսկ սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին կատարած աշխատանքի դիմաց վարձատրություն նրանք դեռ չեն ստացել։ Ժողովուրդը անհանգստացած են իրենց գումարների համար։ Հավաքել ենք մեր փողերի հարցելուցին։ Իրենց հասանելիք աշխատավարձը պահանջողների թիվն այսքանով չի սահմանափակվում։ Պարզապես բոլորի անունից պատկան բերողներն այստեղ ներկա գտնվողներն են։ Հատկացվելիք գումարների չափն էլ բավական մեծ է։ 100 է, 200 է, 150 է, մեջտեղ է, բայց հա բանը մեր պարարաբներ, մեր բաման աշխատողների հետ սա ոչ միլիոն կես կա, միլիոն 200, միլիոն ու մեջ, չէ, միլիոն 800։ Այդի գտպես 8 հոգի, 9 հոգի, հլ բազմապատկի քան 8 կա։ Նշենք, որ Glendale Hills շինկազմակերպության աշխատակիցները առաջին անգամ չէ, որ իրենց վաստակած գումարն են պահանջում։ Շինարարները շեշտում են, որ արդեն հոգնել են այս կարգավիճակից, ցանկություն էլ չունեն որևէ բան ասելու։ Շինկազմակերպության պատասխանատուները նշել են, որ իրենք շինարարների հետ կապված որևէ պարտք ու պահանջ չունեն։ Անցած անգամ պատասխանը եղել էր Glendale-ի գրասենյակ, ստեղի գրասենյակ, այսինքն Ախուրյանի։ Խոստովին է դորը, մեկ էլ օրը, քանի որ այդպես ինչքան խոստարանը չէր լավ։ Հա չեղավ, ինչ որ բարավար եղավ, սա կուկուտանք էլի համբիրեք, հմ եկավ հասավ ես օրը, այն է մեկ էլ նեին եք կիս պանը, շենք էի միջի ռեմոնտիկներին տվին, բարավարներին, մեզ տսիններին չէ։ Անդեղ իրենց յուրիստն էր պատասխանեց, որ մինչև ամսի 10-ը իրենց միջամտությամբ բոլոր հարցերի պատասխանները կտրվի, բայց ինչպես տեսնում եք, հա, պատասխան չկար։ Կամաթին մարավ, ինչ որ երկակ չխանք ինչ բանի, հետո նախակային է խնդրեց ինքո տեղակեն են, հետո կամաթին տեսանք ու չէ, արդեն քանի կեշտա հնագը։ Շինարարները սպասում են Շիրակի նորանշանակ մարզպետ Ֆելիքս Ցոլակյանին և Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ տարածքային կառավարման նախարար Արմեն Գևորգյանին։ Շինարարներից մեկը հարցը ներկայացրեց հենց փոխվարչապետին։ Շինարարները սպասեցին այնքան ժամանակ, մինչև փոխվարչապետը կներկայացներ նորանշանակ մարզպետին։ Այնուհետև ներս հրավիրվեցին աշխատակիցներից ոմանք, փակ դռների հետևում քննարկում տեղի ունեցավ, բանվորները դուրս եկան բարձր տրամադրությամբ։ Դիմեցինք փոխվարչապետին, պարոն Գևորգյանին, ինքը խոստացավ, որ այս հարցերը գլուձե, մի շաբաթվա ընթացքում մարզբերանը մեզի պատասխան կտա։ Ինքը եկուց կանչե Գլենդելիսի ներկայացուցիչներին, Երևանում արդեն իրանք հարցերը գլուզեն։ Իրանք չոր խոսք են տվել արեք Երևան, մենք ցինքով չէ, մենք Երևան գալու չունենք։ Բերեք ստեղ։ Մի շաբաթ քանդմի կսենք, փապուկ բացելը չէ։ Բանվորների խոսքերով պարտքը հասնում է մոտ 30 միլիոն դրամի։ Մեկ շաբաթից աշխատողները նորից կհանդիպեն մարզպետարանում։ Կհասնեմ Երևան, կքննարկեմ ու ձեզ տեղյակ կպահեմ, ասաց Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Արմեն Գևորգյանն ու հեռացավ։ Մարգարիտ Ամինասյան, Նազելի Էլբակյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։